Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Ինչով ամես իմ ուշադրությունը գրավել Սիրիայի, բանա Լիվիայում եղած իրենց բախումները։ Դա նշանակում է եւս մի ճակատ թուրք-ռուսական հարաբերություններում իրենց բախումների այդ ընդհանուր բանի մեջ եւս մի ճակատ։ Իսկ մենք համոզված ենք, որ եւս մի ճակատ չի այդ մեր Սկասպյան թուրքերի հայտարարությունը, որ արևմտյան Ադրբեջան ենք ստեղծում, Հայաստանից պոկում ենք 20,000 քառակուսի կիլոմետր, իսկ 9,000-ն ենք թողում, իսկ այդ 20,000-ի վրա ուրեմն կառուցում ենք արևմտյան Ադրբեջան, եւ դա այդ բանից չի, այդ նույն օպերայից չի, որ քրդերին են փորձում ակտիվացնեն, անգամ ի վնաս իրանց, օրինակ արև բանա Մերսկասպյան թուրքերը չեմ կարծում, որ գոնե մի անգամ Կրասնի Կուրդիստանի անուն կտային։ Համենայն դեպս 88 թվականի ծեսյան, որ թուրքերի հետ մենք սկսեցինք բախվել, Մերսկասպյան թուրքերը երբեք կարմիր Քրդստանի անուն չէին տալի, մենք էինք տալի կարմիր Քրդստանի անունը։ Նույնիսկ միջև Լաչինը ազատագրելը մենք առաջարկում էինք տարբեր քրդական, ասենք, առաջնորդներին, կապտվել էինք իրենց հետ, ասում էինք եկեք իրար հետ կարմիր Քրդստանը վերցնենք, եւ տարբեր սցենարներ կար Քարվաճարի եւ բանի Լաչինի այդ հատվածի վերաբերյալ, նաեւ Արապապյանի կանդամինիում, որ ինքը առաջարկում է արևմտյան Հայաստանում նմանատիպ առաջարկություն, որ համատեղ ղեկավարվող տարածք լինի, որը որ կլինի Հայաստանի հովանավորության տակ, եւ այդ իմ նշած շրջանները կլինեն հայ-քրդական ապրելավայր, որովհետև դա պատմական Հայաստան է, դա ոչ մեկ չի վիճում ու չեն առարկում նույնիսկ քրդերը, բայց մոտ 150 տարուց ավել քրդերն են ընդեղ ապրել, կարելի ասել կա իրանց մենաշնորը այդ տարածքի վրա վերջի 150-160 տարվա ընթացքում։ Այդ ժամանակ թրքերը, բանա քրդերը ոչ մի ձևով չարձագանքեցին, նույնիսկ մի քանի ռոլիկ ֆրած մեր համապատասխան կառույցների կողմից, որ քրդերը ելույթ են ունենում, կարծեմ Լիբերացիոն թերթի բանի ժուրնալիստների դեմ, ու պատմում են, որ այս ամեն ինչը, ասենք, քրդերն են մասնակցում այս տարածքները թուրքերի տիրապետության տակից, Մերսկասպյան թուրքերի տիրապետության տակից վերցնելուց, բայց քանի որ քրդական մասնակցությունը ոչ ազատագրելու նորմալ մասնակցեց, ոչ էլ, ասենք, այդ տարածքների վերաբնակեցումը իրենց հետաքրքրեց, մոռացվեց ընդհանրապես դրա մասին խոսք, ընդհանրապես չկար էլ մեր կողմից, կարելի ասել վերջի 24 տարվա մեջ կամ 25 տարվա մեջ էլ խոսք չենք անում ընդհանրապես, որ այս 3000 տարի 100% ապացուցված, ասենք, հայկական շրջանները, Քաշաթաղը եւ Քարվաճառը 150 տարի, այդ 3000 տարուց քրդերն են այդտեղ ապրել, հայերին բնաջնջելով կամ բրդել հանելով այդ տարածքից, ու մենք լինելով բավականին բարեկիրթ եւ բարի տրամադրված քրդերի նկատմամբ ընդհանեն առաջարկել ենք իրար հետ ազատագրենք եւ օգտագործենք այդ տարածքները, իրանց չարձագանքելը, ոնց որ ասացի բերես դրան, որ մենք ընդհանրապես դադարեցինք այդ թեման շոշափել։ Ուրեմն մենք դադարեցինք, իսկ այս վերջերս Մերսկասպյան թուրքերի համար շատ վտանգավոր թեզը սկսեց իրանց մոտ պրեսայում, սենց քիչ-քիչ, սենց կաթիլ-կաթիլ երևալ, քրդերին իրենք ինչ-որ ձևով փորձում են ներքաշել այդ կարմիր Քրդստանի անունը տալով, քրդաբնակ Քելբաջարի եւ Լաչինի անունը տալով փորձում են ներքաշեն փաստացի հայերի դեմ պատերազմի մեջ, իսկ իրականում թուրք-ռուսական
հակադրությունների մեջ, հակամարտությունների մեջ եւս մի ճակատ բացել։ Այդ եւս մի ճակատ բացելը մենք պիտի շատ խելացի արտաքին գործերի նախարարություն ունենանք, որը դրա դեմ կկարողանա առնել։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։